Հայաստանի արտաքին գործերի նախարարությունում եվրոպական ինտեգրման վարչության ստեղծումը կարևոր է, բայց բավարար չէ, եթե այն չի դառնում Հայաստանի անդամակցության գործընթացի իրական շարժիչը։ Եթե եվրոպական ուղին մեր պետական քաղաքականության առանցքն է, պետք է ձևավորել միասնական համակարգում բարձր մակարդակի ներկայացուցչով, նախարարությունների ներսում մասնագիտացված ստորաբաժանումներով և հստակ ճանապարհային քարտեզով։ Այս գործընթացը պահանջում է ոչ թե հայտարարություններ, վարչությունների ստեղծման վերաբերյալ հրամանագրեր, այլ գործողություններ, ասոցիացման համաձայնագրի բանակցությունների մեկնարկ, ԵԱՏՄ-ից դուրս գալու քաղաքական որոշում և օրենսդրական հարմարեցում։ Մերձբալթյան պետությունների և Մոլդովայի փորձը ցույց է տալիս, որ հաջողությունը գալիս է քաղաքական վճռականությունից և համակարգային բարեփոխումներից։ Հայաստանի համար եվրոպական ուղին ոչ թե սոսկ ընտրություն է, այլ գոյության երաշխիք, և այսօր ձևավորված այս վարչությունը արտգործնախարարության կարող է դառնալ պատմական շրջադարձի սկիզբ միայն այն դեպքում, եթե այն վերածվի իրական գործի։ Ժամանակն է խոստումներից անցնելու գործի։